Հրապարակ թերթը գրել է. «Մենք փորձեցինք պարզել, թե պոլսահայ համայնքում ինչ տեղեկություններ ունեն Նիկոլ Փաշինյան, Ռեջեփ Էրդողան հանդիպման մանրամասների մասին։ Թուրքիայի նախագահի ապարատի հետ սերտ առնչություններ ունեցող մեր հայրենակիցներից մեկն ուշագրավ մանրամասներ պատմեց։ Ասաց, որ Էրդողանի մերձավոր շրջապատն ուղղակի ապշած է մնացել Փաշինյանի պահվածքից։ Ոչ մի հարցում Հայաստանի վարչապետը չի փորձել հակադարձել զրուցակցին, ոչ մի հարցում հայկական շահն առաջ չի տարել, գոնե չի ասել, թե այս մի հարցը եկեք հետո քննարկենք։ Ոչ միայն ամեն ինչում անվերապահորեն համաձայնել է, այլև ավելին, ինքն է ինչ-որ բաներ առաջարկել, որ Էրդողանի կողմից չեն առաջարկվել»։ Սա կարծում եմ պարտադիր չէր պոլսահայ համայնքի որևէ տեղեկացված ներկայացուցիչ փոխանցել, որպեսզի մենք հասկանայինք, Փաշինյանը Էրդողանին վերաբերվում է որպես սիրող հոր եւ որդիական խանդաղատանքով է վերաբերվում Էրդողանին։ Դուք տեսնում եք նաև ամեն անգամ Էրդողանին հանդիպելիս Փաշինյանի երջանիկ դեմքը, երջանիկ պահվածքը, եւ այո, նա պատրաստ է հանուն Էրդողանի անել այն ամենը, ինչ պատրաստ է որդին, սիրող որդին անել իր հոր համար, այնպես որ այս վարքագծում որևէ տարօրինակ բան չկա։